Հայկական կայքը շարունակում է իր հատուկ կարծիք հաղորդաշարը, այսօր մեր հյուրն է երգիչ, երգահան, ազատամարտիկ Դավիթ Ամալյանը։ Շնորհակալություն Դավիթ, եւս մեկ անգամ, որ ընդունեցիք մեր հրավերը։ Շատ ենք խոսում մշակութային, չգիտեմ, կյանքով ենք ապրում, մշակութասեր հասարակություն ենք, ի վերջո Հայաստանը ապրում է մշակութային կյանքով։ Մշակույթ նաեւ ինչի՞ եկավ։ Մշակույթ, եթե համարենք շոու բիզնեսը մշակույթ, դա չի։ Այսինքն շոու բիզնես ասելով, ես թեկուզ դասական ժանրում համերգներ տեղի են ունենում, միգուցե մարդիկ այցելում, բայց մշակույթը միայն մասնագիտությունը չի, իմ կարծիքով։ Մշակույթը մենակ երաժշտության, նկարչության, թատրոնի, գրականության, մենակ դրա մեջ չի մշակույթը, ընդհանրապես մարդկային շփումն է։ Իսկ մշակույթը հետևից է սկսվում։ Մի հրաշալի ընկեր ունենք, որ այսօր չկա, Ալեքսանդր Մերկոնյանը, Սաշը, փիլիսոփա էր և բարիգուն իմաստով մտավորական էր, մի խելոք բան էր ասում միշտ, այսինքն դիա բոլոր խոսքերն էին խելացի, բայց այդ միտքը շատ մեջը զարմատավորել, ասում են մենք այսօր արվեստի կարիք չունենք, քանզի ամիսատես չունենք, զարմացող աչքեր չկան, իրականում, այսինքն մեր, ասում են մեր երեխեքը միանգամից 42 տարեկան են ծնվում, ասոր այսինքն մեր հասարակության արդեն ինչ-որ բանով զարմացնել շատ դժվար է, և պիտի հետևից սկսվի ընդհանուր մտածելակերպը մարկած, այդ մենտալիտետը, որ ասում ենք, գիտեք ինչ, հատուկ գաղափարախոսություն պետք չի, որ մարդը մարդավարի մտածի, հատուկ սահմանադրություն պետք չի, ուղղակի այ շարժիչ ուժը պետք, որ մարդուն բերեն դեպի մարդը։ Եվ որն է շարժիչ ուժը։ Շարժիչ ուժը երևի բարոյականի ուժեղացումն է։ Միայն, այսինքն որ 18 տասնյակ երեխեն տեսնի, որ հզորը օլիգարխը չի, հզորը այն մարդն է, ով նվիրել է։ Այսինքն այդ ուժի չափանիշը, բարոյականության չափանիշը մարդկային արժեքները դառնան, ոչ թե նյութը, ոչ թե նյութը, ոչ թե բիզնեսը, եկեք այսօր նայենք, տեսնենք հասարակության օրինակները ովքեր են, այսինքն ես չեմ ուզում քննադատել որևէ մեկի, որտեղ իրանց պրոբլեմն էլ չի, միշտ որ խոսում ենք կոլեգաներով, ենթադրենք քննադատում ենք համալի լցնող երգիչներին, բայց այդ երգիչը մեղավոր չի, առաջ վատ բաներ էի ասում, ես չի որ իմաց սկսել եմ համալել իրանց երգարվեստը, բայց խնդիրը իրանց չի, իրանց մեջ ուսանողական ընկերներ էլ ունեն, կարգին երգում են, այդ մարդիկ այդ ժանրով համարի է լցնում են, քով են հաստատում, ով կարող ասի ինչու են երգում, այդ պարկասը երգելով են հաստատում, բայց մարդիկ կան հետ էլ չեն անում, առանց դրա ինչ-որ ավելի վատ բաներով են հաստատում, չէ, դրա համար ստեղ հասարակության խնդիրը, ստեղ այդ ոչ թե երգչի պրոբլեմն է, այդ տոմս առնողի խնդիրը, այսինքն ստեղ ոչ թե արվեստի կամ մշակույթի հարցն, այլ այդ արվեստի կամ մշակույթի ընկալողի հարցն է, ինչ կողմից են ընկալում։ Ես վերջերս Շահինյան Ստեփան կա, մեր ընկերը, շատ հրաշալի տաղանդավոր դերասան, ռեժիսոր, մանճակալի վարպետ, Ռուբիկի հետ հաղվեցան, իրանք ամեն առավոտ իջնում են Ձորում Մանեն գալիս, մի քանի ամիս առաջվա պատմությունը, 10-րդ դասարանցի մոտավորապես ինչ-որ այդպես երեխեք վազելով մոտենում են իրանց, Ստեփը ուրախանում է, որ Ռուբոյին ճանաչեցին, եկան, բայց պարզվում է, որ Ռուբոյին են ճանաչել, ոչ թե Ստեփի որպես մնջախաղի թատրոն, այլ սերիալի հերոս է Ստեփը, այսինքն սերիալի միջի Ստեփան Կարպիչներ, թե ինչներ, բանը չեմ հիշում, ինչ-որ մաֆիոզի դեր է տանում, Ստեփը ասում է, որ հասկացախի են եկել, ավելի վատ զգացի, այսինքն ոչ թե Ախվերձյան Ռուբոյին են ճանաչել կամ Ստեփան Շահինյանին ճանաչել են որպես մնջախաղի ինչ-որ լուրջ ռեժիսոր կամ դերասան, այլ սերիալի Ստեփան ես ինչ ու ինչին են ճանաչել։ Լավ, որտեղից պետք է սկսենք։ Դե գիտեք ինչ, անկեղծ եմ ասում, ես առաջ մտածում էի, որ ինչ-որ բան փոխվեց, հեղափոխություն եղավ, ցնցվեց ու ժողովրդի այդ ցնցման հետ ոնց սոցիալական վիճակը մատացավ, այնպես ճաշակներ մատացավ, բայց ես վերջերս հասկացել եմ, որ դա սխալ կարծիք է, որովհետև երևի թե ուժեղ պետության ստրուկը լինելու համար առաջին մշակույթով պիտի կոտրեն, այսինքն բոլորից գաղտնիք չի, որ այսօր մենք Պարք Աստծո ունենք անկախություն, բայց դեռ լիարժեք անկախ չէ, որտեղ մեր արտաքին և ներքին բարձր որակի խնդիրները լուծում են ուրիշ պետության միջոցով, և ցավոք սրտի ենք արկավիճակում ենք, որ ոչ էլ կարող ենք դրա դեմ պայքարել, առայժմ մենք մեր մեջ կոնե մենք ինքներս մեր դաստիարակությունով, մեր տեսակով
այդ մշակույթով պիտի փորձենք պայքարել, այսինքն պարտադիր չի ուտան մասնագիտության ինչ կդառնա, կարևորը ինչ մարդ կլինի, թե բոլորը ստանդարտով լինի մտած մարդկային, իսկն մաքսիմում մարդկություն մարդկության մեջ կա և տղամարդում բնականաբար, տղամարդկություն կնոջը կանացիություն, մայրություն, այդ ընդամենը այդ հասարակ սխեմայի մեջ ծովումա մեր Սաշի ասաց պտղատու երանկյունին, այսինքն երբ որ երկրում գործը տեղում է լինում, անպայման պտող են տալիս, տղամարդ այս դեպքում պաշտպանի դերն էլ ավեշտում իր վրա, բարակն էլ ուժեղանում, ամեն, այսինքն ինքը որպես տղամարդ ֆունկցիոնալ իր կարողությունները փորձում է օգտագործել հասարակության մեջ. Նույնը կինը, կնոջ նպատակն էլ դառնում է մայրանալը բարոյական արժեքի համար, իսկ միշտ հետաքրքիր այդ նոր համար իր լսնողների համար, որ ասում եք, միգուցե շատ եմ իրանց ծանոթ տալիս, իրանց մեջ ընկերություններ, ես ոչ մի պատմամբ իրանց մեջ չունեմ, բայց ինձ հետաքրքիր է այդ անհասկանալի երկարվեստի համար շորջեղող աղջիկները ընդհանրեք, այդ որ իրանք կոտորում է, իմանես չի, որ ես հանդիսատեսքի չունեմ, իրանք շատ ունեն նախանձում են, որը սարև էլ չի, հետեց կուզեի, որ մասնագիտությամբ տրակտորիստ է, ավելի ազատ խոսեի այդ մասին, ես այդ նախանձի խնդիրը չունեմ, որտեղ ոչ մի անգամ պարքի կամ ինչ-որ բանի չեն ձգտել, բայց ինձ հետաքրքիր է այդ 10-րդ դասարանցի կամ առաջի 2-րդ, 3-րդ, 4-րդ չգիտեմ որ 3-րդ կուրսի աղջիկների այդ շորջը հել ընդհանրենք, այդ երկարվեստի համար, այդ մարդու համար չէ, այդ երկարվեստի համար, այդ աղջիկները ինչ երեխա պիտի դաստիարակին, որ անհասկանելի խոսքերով, անհասկանալի ներդրումով ինչ-որ երկի համար վժժում են, կոտորում են իրանց, նաև էսիք սիրունիկ դեմքով, սիրունիկ աղջիկը, այդ ճաշակի կորուստը որտեղից եկավ, միշտ ասում ենք հավի ձվի պատմությունն է, պրոպագանդան ստեղծեց ես հասարակությունը, թե հասարակության պահանջով ստեղծվեց ես բանը, մածերյալը, իմ կարծիքով մեր հասարակությանը չպտի թերագնահատենք, որովհետև երբ որ եկեք համուզված լինենք, օրինակ, եթե վերցնեմ, էլ չեմ ասում ժամանակակից լավ երկարվեստ, խորը դասական ինչ-որ բան, մեր շարականներից մեկը, ինչ-որ ժամանակակից, ինչ-որ ձևով չպճացնելով իհարկե, գործիքավորվի, ու են հաճախականության, որ տրվում է այն զիվիլը, տան նաև էդ, չեմ ասում ավելի շատ տան, նույն հաճախականության տան, այդ թոք տաս, մոգ տաս էդ վաների մեջ, տան նաև էդ, ընդհանրակ 5-6 հատ միատ շարական դնեն, միատ ժողովրդական ճիշտ, այսինքն առան շոու բիզնեսի ինչ-որ լուրջ բան, ես շոու բիզնես ես չեմ ասում եմ, որ անպայման դինենք կոստյումով հանդես գանք, որ չդառնա շոու բիզնես, այսինքն խղճին հաշվետու լի եղածը արդեն այդ վատի մաստով շոու բիզնես չի, իհարկե բոլորիս աշխատանքներ դա է, եթե երկում են կամ նկարում են կամ բան, դա ինչ-որ բարի, ինչ-որ պիտի լինի, այս նպատակը դա չպտի լինի, պատակը ասելիքը պիտի լինի, այդ եթե մենք պրոպագանդենք բարոյական արժեքը, համաչափ չեմ ասում ավելի շատ քան զիվի, այդ զիվիններ տվեք, մեծաներ տվեք, եթե պրոպագանդենք հաստատ մեր հասարակության կարգավիճակը կփոխվի, այսօր դա չենք անում, չենք պրոպագանդում, եթե ինչ-որ հայտնի մարդ չմեռնի հեռու բոլորից, եթե եղեռնի օրը չլինի, եթե ինչ-որ հայրենասիրականով չլինի, մեր ժողովրդը դասական երաժշտություն չի լսի, չգիտեմ ինչի հեռուստատեսություններում ասոցացվել է, որ Մոցարտը կարելի է մենակ սկա օրերին դնել կամ Բեթհովեն կամ ես ինչ չէ, այլ բարապշուշուկ տվեք դուր լսեն, ֆիլհարմոնիա քույրես ուսուցչուհի է, իր դասղեկական դասարանում տարել է դասական համերգ ինչ-որ արցայան քաղաքապետարանի թե ինչ, տարել է այդ երեխեքը, այն երեխեքը, որ ռաբիզ երկարվեստի ճատագողներ են, այդ երեխիքը ինչ-որ վերջ լսել էին, դուրս էին եկել տպավորություններ թողել, բայց այդ երեխիքի նիմա, որ մորդ էր, ոչ իրա ծնողները, իրանց ծնողները էլի հաճախ կտան, ոչ էլ քույրս հնարավորություն ունի նորից ինչ-որ բան գործել, այդ քաղաքապետարանը մի անգամ արել էր, տարել էր, բայց եթե դա հաճախակի լինի, իրանք իրանց հեռուստացույցը միացնեն, դա լինի ռադիոն միացնեն, դա լինի իրաստան բան, այսինքն մի քանի բան, ես չեմ ասում մենակ դասական աղեղ տանեմ, կեսախինդ երաժշտություն բոլորին է պետք է, վերջո քեֆեր է լինում, բաներ է լինում, բայց նույնիսկ այդ կեսախինդին, եթե իրանք դասական աղեղ տանեն, կեսախինդ երաժշտություններ բոլորով կլինի անպայման,
շատերը դրան 6-8 են ասում, բայց 6-8 չէ, 6-8 ռիթմի չափ այդ երաժշտների կիման, այսինքն գոյություն ունի երաժշտություն, որը դրամատուրգիան հետ է կապված, եւ գոյություն երաժշտություն, որը դրամատուրգիան մյուս մասի հետ է կապված։ Մարդկա այս աստերից մեկը յուր ելույթեր ունենում համերգի ժամանակ։ Ասեց Ժողովուրդ ջան, հիմա դանդաղ երգերից անցնենք արագ ուրախ երգերի, այսինքն ուրախն ու տխուրը դանդաղով արագով չի։ Ես ուզում եմ բոլոր շոու բիզնեսի ներկայացուցիչների հիշեցնեմ, եւ 6-8-ը պայմանավորված չի ուրախ կամ ցինիկ երաժշտության հետ, կամ ռաբիզ ոնց որ ասում, ռաբիզ արտահայտությունը ավելի սխալ է։ Դե ռաբիզը դա հիմա ունենց են արել, դարել է բնորոշման անդ, իսկ ռաբիզը դա ընդամենը կոմունիստների ժամանակ ռաբոտ չէ իսկուստը, եթե չեմ սխալվում, իսկ աշխատանքային արվեստ գործարաններում բան որ հավաքվել է։ Սովորաբար ռաբիզ դա չի, ռաբիզը այն ինչ անում է, որ տալիս է։ Դուք այսօր հայնասիրական երգերեկի երգում 21-րդ դարի երիտասարդը միգուցե համարվում է, դա հետաքրքիր չի, նորացել չի, ունեք շուկա երգի իրացմանը։ Ես եթե ինքս լինեի 15 դասարանցի, հայնասիրական երգերը չէի սիրի, հիմա չեմ սիրում։ Հայնասիրական արտահայտությունը ընդհանրապես գերծը, որտեղ կան երգեր, հավեր ձեռուբի, ինչքան միշտ ինձ ասում են, որ մի ցիկլ գեյմերի, բայց դա պարտ ճիշտ ասել։ Ինչքան գալիս է, այդ բանը միշտ նշում է, որ միշտ ասում է, լավ երգը հայնասիրական է, բայց երգը հայնասիրական չի։ Այսինքն թեման այս դեպքում էական չի։ Եթե երգը կերծավայց մեջը 55 անգամ Հայաստան կամ հայրենիք բառը հնչի, դա չի նշանակում, որ ինքը հայնասիրական է։ Իսկ եթե շատ լավ երգը անգերծա, բայց նվիրված է ենթադրենք երեխու գնդակին, կամ քո սիրածյակին, կամ չգիտեմ մորը կամ այդ բոլորը, այդ հայրենասիրական է։ Իսկ հայրենասիրականը ժանր չի կարելի համարել։ Ընդհանրապես հայրենասիրությունը որպես առանձին գաղափարս է, խոսություն կերծա։ Այն ժամանակ, որ նախագահ ասել էր առաջին բոլորս այդ պահտը իդայական վիճակը, ասում եք հետո հասկացած իմիջի համար։ Ես պարկաստում ընկերներից մեջ այդ կարգի մարդ չեմ ճանաչում, բայց ցավոս եմ եթերը ողողված այդ վտանգավոր հայրենասերներով, և հայրենասիրական երգ ասածը միշտ ստեղծագործող հայրենասերներին միշտ ոչ եմ անում, Ժողովուրդ ջան, եթե կեղծ է, բայց հայրենասիրականը, մենք ավելի վատ բան ենք անում, մենք այդ երեխեքին, որ այսօր պիտի բերենք, ես դրանով բանում ենք։ Իսկ լենինիզմը ինչ էր, չէ՞, կոմունիստների ժամանակ բոլորս գիտեին գործը, բայց ռոշներից նշանը խփած էր, ու մեր պետք որ խփածը։ Դրա համար մի թեթև պորկումից մի անգամից կորցրեցինք այդ, որովհետև ոչ մեկը անկեղծ չէր սիրում, այն ինչ սիրելի է, դա չեմ ասում լենինը սիրելի, այսինքն սուտ փառաբանությունը, սուտ հայրենասիրությունը, այդ սուտը շատ հեշտ երեխեքին այսօր հա լավ դա եղեր, նա գնում է որպես պարտականություն է դառնում։ Այդ ցավը, այն էներգիան, այս սերը, որ մարդկանց մեջ լինի, չկա, հենց այդ նրանից է, որ շահարկվել է։ Եվ այսօր կուզեմ այդ ժանրը չառանձնացնել, որտեղ ես երգեր ունեմ, որ այդ, այսինքն թեմայով նկած է, զոհված ընկերոջը, ամեն ինչի մասին երգում եմ։ Շուկա ունեք իրացման։ Շուկա երգեր ունեմ, խորագիրը շուկա է, անկեղծ ասած 96 տվին եմ գրել, բայց որևէ քաղաքական բանի նվիրված չի, ուղղակի կլինի, շուկա կլինի, եթե պրոպագանդա շատանա, ես էլի բնում եմ կարծիքը, որովհետև շատ տարիներ առաջ, մի 10 տարի, Ոժդի Մուշեղ Մխոյանի ուշ երեկոն էինք կազմակերպել, ես ուշ երեկոն էլ շատ եմ կազմակերպել ընկերներիս աջակցությամբ, ընկերներիս հետ միասին, տվերքի ուշ երեկոները պարբերաբար արել ենք, դե սկսվեց Գրիգորի Արեկացիով, Շարական էս, դե հետո քիչ-քիչ գալիս ենք դերերը երկարվեստով, ու հենց մարդկանց ավելի պարզան, ավելի հասույա, թե բարդի տեսքով, թե ժողովրդականի տեսքով, թե էստրադային նորմալ, այսինքն եթե երգը ասելիք չունի, ոչ մի ժանրում էլ ասելիք չի ունենալ, եթե ասելիք ունի, ցանկացած ժանրում կարելի է գրել, դրա համար ոճը ցածրորակության հետ կապ չունի, ասելիք լինի, եթե դասական մարդուկան շորերով կանգնեն բան, բայց երկին ախմախ տեքստով, ախմախ մեղեդի, ինչքան է դարայալով, անվագացում և ձայնը որակովա, էլի նույն ռաբիզն է իմ համար, բայց եթե թեկուզ ռաբիզ է, օրինակ, օրինակ Մարկի Մարտազարյանը 6-8 երկումի, որ Խորեն Աբրահամ Թատրոնում երկում, համ խոսքն է, առում այս սարկերի խոսքիրով, համ հետաքրքիր է, այսօր էլ, որ ռեստորաններում երկում է, բակ չինքը,
կամ բաժանս լավ պոեզիա քաղաքային ֆորտը ու մեծ տրագիկ նախապատմություն ունի այդ երկը Պավլեմ Թափեն Փոշին այսպես երկեր կան եթե ասելիք ունեն ժանրը կապ չունի երկիչ լինելը եկամտաբեր է ինչ եկա երկիչ լինելը եկամտաբեր է դենայած ինչ երկիչ կոնկրետ դե կոլեգաներ ունեմ որ լավ գումար են հաստատում անկեղծ եմ ասում ուրախալի ես համար անկեղծ եմ ասում Ելի եմ ասում, երբեք թող չթվա, որ ես քննադատում եմ, ես մտածում եմ ինչի պիտի իրանք աշխատեին, ես չէ։ Այդ խնդիրը դրանում չի։ Ես էլ բարդ չեմ ապրում, բարդ աստծո ընկերներ ունեմ, միշտ աջակցության կարիք ունենում եմ, բայց ընկերներս երբեք չեն դրանից նեղվում, ոչ էլ ես եմ նեղվում, որտեղ մենք իրար միշտ պարտական ենք բոլորս։ Մի ժամանակ ընտրվածներին քիչ էին եթեր տալիս, սովորաբար եթեր էին տալիս նրանց, ովքեր են կատեն հովանավոր ունեն, փող ունեն, սիրեկան, այսօրվա վիճակը ինչպեսին է այսօրվա Հայաստանյան հեռուստաեթերի։ Գիտեք ինչ, այդ էլ է մարդկային գործը, այդ էլ այսինքն ընդհանուր առմամբ գումարով է, ընդհանուր առմամբ դա դարձնելու բան չի, ոլորտ է համերգ էլ, որ անես, պիտի նախատեսես, որ գովազները կան։ Բայց եթե առնենք մարկային գործընթեր կա, օրինակ հերկու հեռուստային ընկերությունը, իդեպես իր տնօրինության եւ հերերի, միշտ ինձ աջակցել են մարկային բարձր նորմերով։ Ես ոնց կարամ շնորհակալությունս չայել մարկանց։ Դե գովազդի տեսքով թե ինչ-որ հաղորդումների, այսինքն երբեք որևէ բան ինչ-որ նույն համեկով երկերկոց հաղորդաշարն է սկսվել, որ իմ ընկերներն են աշխատում ու հաճախակի ենտեղ հանդես են գալիս, այսինքն էլի մարկային գործընթեր կա։ Զուտ նրանից, որ այդ մարդիկ որոշել են, որ Մկրտիչ Մկրտչյանին կանչեն, Լեյլա Սարիբեկյանին կանչեն, Դավիթ Ավալյանին կանչեն, Ռուբեն Աֆրիդյանի հաղորդում են ստացել։ Այսինքն այդ մթնոլորտը մարդից է գալիս։ Մյուսն էլ էլի մեզ տեսնում է ձեր ցավը տանեն, ոնց է կես կոմ են կոմ, ամեն ինչ նորմալ է, բայց եթերում մենք չեք լինում։ Մենք էլ երբեք չենք լինի, ասենք ինչի վեճ ցույց չեք տալիս, օրինակ։ Կամ ինչ խտրականության խնդիր կա, ես երբեք մի թույլ չեմ տվել։ Մեկ-մեկ եղել է, որ ստիպված եմ միջանապել, ենթադրենք ինչ-որ հաղորդում է եղել, որում ես էլ եմ նկարվել, տեսնում մենակ իմ հանված է արդեն, ես ինչ ստիպված ես արդեն։ Պատճառը չեմ ուզել մանդատ։ Ամենայն դեպս, բայց միջանապել եմ, ինչի։ Ինչ է եղել։ Կցանկանային նաև մի փոքր խոսենք ներքաղաքական իրավիճակից, ինչպես կգնահատեք մեր երկրում ստացված վիճակը, ինչպես դուք եք արդյոք այս վիճակը ստացվել է։ Ասում եմ, արդեն 7 հարց եմ տալիս, 7 դեռ մեղրից է խոսում։ Էլի մարդու խնդիրն է։ Քաղաքականությունն էլ, մշակույթն էլ, ընտանիքն էլ, դրոցն էլ, կրթությունն էլ, ամեն ինչ մարդից է գալիս։ Դե պատկերացրեք, որ մշակույթի մեջ կա այս խնդիրները, որը որ մենք համարում ենք օրինաչափ։ Իսկ եթե ընդունում ենք, որ քաղաքականությունը կերտով դաշտ է, քաղաքականության մեջ ինչքան շատ կլինի։ Այսինքն մշակույթի մեջ մթոն դրանց չի, որ իրար խաբենք, բայց մենք իրար խաբում ենք այդ ոչի մեջ, էլի մշակույթի մասին չի խոսքը։ Բայց եթե քաղաքականության ես դու ամոթ ա, չնայած այդ էլ ամոթ չի, ստեղ ամոթ չի արդեն։ Այսինքն ստեղ սրան պաշտպանել, հետո նրան դիտին հանդես գալ, նրան խափել, նրան մեծարել որպես Միասնական Հիսուս Քրիստոսի նկար, հետո մեջքից խփելուց հետո անմիջապես ուրանալ ու գնալ հակառակ դաշտ, այս ամեն ինչը որտեղ մարդու խնդիրն է։ Ես չեմ կարողանում հասկանալ, որ մարդկանց այ էլի նույն հանդիսատեսի խնդիրն է։ Այդ մարդիկ ինչ են մտածում, որ գնում են այդ դիտին, լսում են այն մարդուն, որ արդեն մի քանի անգամ խաբել է։ Համարյա չի էլ թաքցնում, որ հիմա էլ է խաբում։ Ես կոնկրետ անձնավորած չեմ ասում, թե ոչ մեկի իրա վրա չվերցնի, ցավոք սրտի ամբողջ դաշտը։ Եվ ես այսօր իդեմս մեր նախագահի բոլոր առաջնորդներին ուղղակի կուզեմ ոչ անել այն առաջնորդներին, ինչու ասեցի իդեմս մեր նախագահի, որոնց մեջ որոշակի բարոյական արժեքներ դեր պահպանվել են։ Իրանք միգուցե հավատում են իրենց ոգի հետ զանգվածին, բայց թող միշտ հիշեն, որ այդ զանգվածները եղել են բոլոր հասարակարգերի շուրջ, ու շատ հեշտ դավաճանվել է իրանք են ասում, մտքերը իրագործեն բարոյական դաշտում և անպայման կշարունակեն, այսինքն ստեղծեն ընկերներ, որոնք հավատարիմ են իրենց, ոչ թե իրենց դիտխոսին կամ իրենց Entre
հանդիպումներին մասնակցեցիք։ Այո։ Եվ քաղաքական բոլորին եք ձեր ձայնը տվել։ Կարող եմ չթաքցնել։ Մեր ես Դավիթ Հաշեմն եմ բնակվում։ Մտերիմ հարաբերությունների մեջ եմ Արտուրի հետ։ Գևորգյան, շատ կարգին մարդ է, շատ լավ տղա է։ Վերջը մեծամասնականով ձայնը տվել եմ իրեն, համամասնականով էլ ժառանգության։ Թեպետ էլի եմ ասում, անկեղծ եմ ասում, ժառանգության մեջ միգուցե հավակն եմ Ռաֆին, հարաբերական շատ ընկերներ ունեմ, հավակն եմ նաև նախագահին, անկեղծ եմ ասում, սա ինչ որ աշխատելու բան չի, դաշնակցությունում լիքը ընկեր ունեմ, հավակն եմ ընկերներիս, բայց ոչ մի կուսակցություն չեմ ունեմ և ժառանգությունը և հարաբերական։ Հարցը դրա պետք չէ Հայաստանի քաղաքացու լավ ապրելու գաղտնիքի մանալին ում ձեռքում է։ Բարդ հարցը շատ, որովհետև Իրանի հասկանա ու կարողանա ինչ-որ խելոք բան ասել, ամենայն դեպս քիչ առաջ այդ միտքը որ արտահայտեցի, մեզ չի որ նորությունների միտքը, որ Իրանի գահերը որ երկու դաշտի բաժանվեն, դա համախմբվածությունից մի կարող լինի, անկեղծությունից սիրուց կարելի է համախմբել, իզուր չի որ հաջողակ չարեցի վերջին խոսքերը դայել, այսինքն միացենք ուժեղ կլինենք, ես կուզեմ գամի օր, որ թե դիմադիր դաշտի, թե դիմադիր դաշտի, թե իշխանության, թե եսի միջի բարոյական արժեքները համախմբեն ու հասկանա, որ ես երկրին ծառայելով եմ, թե կուզ մենք գիտենք, որ ես երկրի ճակատագիրը դեռն էր ձեռքերում չի, բայց երկրի համախմբված լինենք, գոնե դաշնակից կլինենք ինչ-որ հզոր պետության ոչ թե ճորը։ Այսինքն այս պարագայում մեզ քաղաքական արտաքին քաղաքական կարգավիճակի մասին է, չգիտեմ սոցիալական առումով ոնց ենք, բայց գոնե պատերազմական առումով հաղթող կողմենք և դեռ կարողանում ենք պահպանել, բայց որպեսզի մեր պահպանելու հստակությունը ավելի կայուն լինի, հաստատ լինելը, ուժեղությունը, մեր համախմբվածությունն է պետք։ Ես ես վերջերս իմացա, ու ինչ-որ մեկը բանկետներից մեկի ժամանակ հայտարարել է, որ նախընտրական ինչ-որ մենք հաղթելու ենք, ես ինչ ու նախագահ ճայնացել է, իսկ մեկում ենք հաղթելու, մեկում պիտի հաղթենք, 94-ին հաղթել ենք, այսինքն այդ թշնամական մթնոլորտը դուրս գա, թշնամություն կարելի է ունենալ միայն դավաճանների անտեղ, եկեք հիշենք, որ եթե պիտի թշնամանան, գոնե մենակ այդ դեպքում, մյուս դեպքերում մարդիկ կարող են տարբեր կարծիքներ ունենալ, իսկ տարբեր կարծիքների համար չի կարելի ընկեր կորցնել, կերասելով մարդկային արժեքներ համար, միակ միջոցը ես համարում եմ, որ բարոյական բառը մի քիչ շատ օգտագործեցի, մի քիչ ինքը կոգիկ բառը, մարդկային արժեքները մարդկանց համախմբել, այսինքն գամի օր ոչ սահմանադրությունը լինի մեր ժողովրդական մեր տանեկան մտածելակերպը, ընտանիքում հայրը ոնց է իր երեխայի հետ խոսում կամ երեխան, որ դա մտնի պետական դաշտ, սահմանադրությունը մեջ էլ ինձ լինի, ոստիկան ու քաղաքացի հարաբերությունն էլ անկեղծ լինի, ոչ թե սահմանադրության մեջ ուրիշ բան է գրած, բայց իրանք ուրիշ ձևի խաբում են, այլ որպեսզի չխաբեն, դա պետք է հենց ինքիս լինի, մենք մեզ չխաբենք ու հենց ապրենք, իսկ հիմա կգա այդ ժամանակը։ Շատ շնորհակալ եմ երեք անգամ հրավերի համար, ներ երկիր երգահան Ազատամարտիկ Դավիթ Համալյան։